Այսօր հունվարի 31-ն է, չորեքշաբթի, առաջին լրատվականը սկսում է աշխատանքն ու եթերում աղավարում Արթուր Աղաբեկյանն է բարի լույս։ Բաժանորդագրվեք առաջին լրատվականի YouTube-յան և Facebook-յան ալիքներին, դարձեք մեր 100 հազարավոր բաժանորդներից։ Անաչառ տեղեկատվություն ստանալու համար կիսվեք մեր հաղորդումներով և լուրերի թողարկումներով։ Հայաստանի և Ադրբեջանի միջև պետական սահմանի սահմանազատման և սահմանագծման հարցերով երկու երկրների հանձնաժողովների հանդիպումը տեղի կունենա այսօր, հայտնել են փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի գրասենյակից։ Հանձնաժողովների վերջին հանդիպումը նոյեմբերի 30-ին էր Իջևանի և Ղազախի հատվածում, այս հանդիպումը ևս տեղի կունենա նույն վայրում։ Քարտեզագիր Ռուբեն Գալիչյանը նշել է, թե Ադրբեջանը որքան մեծ անիրական պահանջներ դնի ի վնաս իրեն է լինելու։ Գիտեք ինչ, Ադրբեջանը նաև խոսում է, որ ամբողջ Հայաստանը պատմական Ադրբեջան է։ Այո։ Մի երկիր, որը ծնվել է 1918-ին, պատմական անցյալ է ուզում պահանջել Հայաստանից, պատմական, ինչ պատմական, ինքը պատմություն չունի դրանից 18-ից առաջ, 1918-ից թվականից առաջ, Արաքսիսից է, Ադրբեջան երկիր գոյություն չի ունեցել, երբևէ, ինչպես կարող է պատմական տարածքներ, պատմական հողեր ունենալ և պահանջել, դա պարզապես նախընտրական քարոզշարչավ է իր համար։ Դա ուզում է ասել, որ տեսեք ես ինչ եմ անելու, ամոչ Հայաստանին էլ տեր եմ կանգնելու, եկեք ինձ ընտրեք, որ ես գործը կատարեմ։ Բայց հավ այն է, որ Ադրբեջանը իր հայտարության ետևից գնում է։ Ադրբեջանը գտնում է, և մեր ցավ այն է, որ մենք բավարար համարձակություն չենք ունենում նրա առաջն առնելու։ Այսօր Ադրբեջանը հայտարարել էր, այսօր չի հայտարարել, որ մենք 8 գյուղ ենք պահանջում, որոնք 4 իհարկե անկլավների մեջ են, ուրիշ 4-ը պահանջում են, որ Հայաստանին է տրվել մեր տարածքներից, բայց դրա դիմաց վարչապետը ասաց 32 գյուղի շրջանները, որ հսկողության տակ են Ադրբեջանի, չենք կարող մենք դրանցից գյուղացին, չի կարող դրանց մշակել և այլն, ես դրանք ավելացնեի, նույն ընթացքում այդ քանի հատ գյուղերը տրվել են Ադրբեջանից Հայաստանին, 1200 քառակուսի կիլոմետր Հայաստանի տարածք է տրվել Ադրբեջանին։ Դան 27-ից 28, 29, մինչև 35 թվականները 1200 քառակուսի կիլոմետր։ Միայն 500 քառակուսի կիլոմետր Սև լճի շրջանում է տրվել։ Իշխանասար, Սև լիճ և այլն։ 200 քառակուսի կիլոմետր Ալլջերի շրջանում, Սևանի հարավարևելքում։ Այսինքն, եթե պատմականորեն գնանք անցյալ, Ադրբեջանը հաստատապես շահող չէ այս գործը դարձում։ Իհարկե, շահող չէ, որովհետև Ադրբեջանը, ինչպես ասի, երկիրը չի ծնվել 1918 թվականին, իհարկե 19 թվականին քարտեզ ներկայացրեցին ազգերի լիգային, որ Բաքվից մինչև Սևծով հայ Ադրբեջանը։ Իհարկե չընդունվեց, բայց դեռ նրանք այդ նկարտումներն ունեն, նրանք էլ նույնը շարունակում են դեռևս։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ տեղի ունեցել խորհրդակցություն, որի ընթացքում ներկայացվել է ակադեմիական քաղաքի գլխավոր հատակագիծը, վարչապետը հանձնարարականներ է տվել ենթակառուցվածքների ստեղծման և մի շարք այլ հարցերի վերաբերյալ։ Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանն ու Հայաստանում Եվրամիության դիտորդական առաքելության ղեկավար Մարկուս Ռիտերը քննարկել են դիտորդական առաքելության գործունեության ընթացքը։ Անդրադարձել են եվրոպական խորհրդի որոշմանը ավելացնելու Եվրամիության քաղաքացիական դիտորդական առաքելության անձնակազմի թիվը։ Ընդգծել են, որ քաղաքացիական առաքելության տեղակայումը կարևոր դերակատարություն ունի տարածաշրջանում կայունության և անվտանգության ապահովման տեսանկյունից։ Արտգործնախարար Արարատ Միրզոյանը միջխորհրդարանական միության գլխավոր քարտուղար Մարտին Զունգոնգին ներկայացրել է տարածաշրջանում կայունության ապահովման Հայաստանի տեսլականը, այդ թվում Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման գործընթացում առանցքային սկզբունքները։ Շեշտվել է տարածքային ամբողջականության, սահմանների անկախտելիության և ինքնիշխանության հարգման կարևորությունը։ ԱԳՆ խոսնականի Բադալյանը գրել է, թե հաշվի առնելով աշխարհի տարբեր անկյուններում աճող անկայունությունը, խորհրդարանական դիվանագիտությունը կարող է խաղալ կարևոր դեր, բարձրացնելով միջազգային իրավունքի խախտումների մասին տարբեր հնարավոր արդար լուծումների վերաբերյալ հանրային քննարկումները խթանելով, այդպիսով նպաստելով խաղաղության ջանքերին։ Չեխիայի խորհրդարանի պատգամավորների պալատի նախագահ Մարկետա Պեկարովա Ադամովան այսօր կայցելի Հայաստան, քննարկումներ կունենա կառավարության բարձրաստիճան ներկայացուցիչների հետ, կայցելի նաև Հայաստանի և Ադրբեջանի սահման տեղում իրավիճակին ծանոթանալու համար։ Ազգային ժողովի նախագահի հետ կմասնակցի չեխ-հայկական գործարարների համաժողովին և կհայտարարի չեխական դղյակների և ամրոցների մասին ցուցահանդեսի բացումը։
Արցախի մարդու իրավունքների պաշտպան Գեգամ Ստեփանյանը, նախկին պետնախարար Արտակ Բեգլարյանը Միացյալ Նահանգներում քննարկել են Ադրբեջանի դեմ ամերիկյան պատժամիջոցների անդրաժեշտությունը, ինչպես նաև բռնի տեղահանված արցախցիներին տրվող օգնության ընդլայնումը։ Քննարկվել են նաև արցախցիների անվտանգությունն ապահովելու միջոցները։ Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանի խոսքով իշխող քաղաքացիական պայմանագիր խմբակցության հետ խորհրդարանում ունեցած հանդիպմանը քննարկվել են մայրաքաղաքին առնչվող բազմաթիվ հարցեր, պաշտոնակության հարց օրակարգում չի եղել։ Մեր գործընկերները բարձրաձայնել են եւ հարցեր, որոնք որ իրենք ստացել են քաղաքացիներից, դժգոհություններ, որոնք որ իրենք ստացել են քաղաքացիներից, բայց հիմնական քննարկումը իհարկե ավելի ինստիտուցիոնալ խնդիրների մասին էր եւ այդ խնդիրների լուծման ճանապարհների մասին էր։ Պարոն Ավինյան, ինչի՞ եմ ասում շատ են հարցեր, որտեղ փորձը ցույց է տալիս, որ բոլոր են պաշտոնյաները, ովքեր գալիս են եւ քաղաքացիական պայմանագրի պատգամավորները շատ են հարցեր տալիս, հետո դրան հաջորդում են պաշտոնակություններ, գուցե այդ հարցն է նաեւ լուծում հիմա։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ նման հարց չկա եւ չի քննարկվել եւ ուզում եմ նաեւ հիշեցնել, որ այնուամենայնիվ Երևանի ավականու ընտրությունները մի քիչ այլ տեղական ինքնակառավարման մարմնի ընտրություններ են եւ այստեղ որոշակի հստակ տարանջատում կա եւ ժամանակը երկար է տևել, որովհետև իրականում օրակարգը շատ հագեցած է եղել, այսինքն հարցերի շրջանակը, որ մենք քննարկել ենք, գրեթե ամբողջապես փակել է բոլոր այն խնդիրները, որ կան Երևան քաղաքում, նաև փակել են հարցերը, որոնք որ ապագայում են լուծումները, որոնք որ եւ մեր կողմից են առաջարկվելու եւ ազգային ժողովի այդտեղ աջակցության կարիքը կա։ Ազգային ժողովի փոխնախագահ Ռուբեն Ռուբինյանը հայտնել է, թե նոր սահմանադրության նախագիծ չկա, որտեղից այն պնդումները, որ դա արվում է Ադրբեջանի պահանջով։ Սահմանադրության մասով կրկնում եմ, որն է հիմքը իրենց պնդելու, որ սահմանադրության փոփոխությունները, ընդ որում այդ սահմանադրության, այսինքն նոր սահմանադրության նախագիծ չկա, ոչ ոք դա չի տեսել։ Որտեղից այդ պնդումը, որ դա արվում է Ադրբեջանի պահանջով։ Ես ասում եմ ամենայն պատասխանատվությամբ, որ Հայաստանի Հանրապետության սահմանադրության ընդունումը Հայաստանի Հանրապետության սուվերեն իրավունքն է եւ միայն Հայաստանի Հանրապետության ժողովուրդը կարող է որոշել սահմանադրություն ընդունել, չընդունել, ինչպիսի տեսքով ընդունել, հրաշակագրի հղում թողել թե հանել, այդ ամեն ինչը որոշում է Հայաստանի Հանրապետության ժողովուրդը եւ Հայաստանի Հանրապետությունն է նաև որոշելու, թե ինչպիսի պետություն է ինքը ուզում տեսնել, թե ինչպիսի պիտի լինի Հայաստանը մոտակա 20-30-50-100 տարում։ Հիմնի եւ զինանշանի հետ կապված ով ասաց, որ մենք ուզում ենք փոխել հիմնի եւ զինանշանը։ Ես չեմ ուզում փոխել հիմնի եւ զինանշանը։ Հայոց պատմության առարկայի վերանվանումը, ես կարծում եմ, սա այն փաստը, որ դա անդիմության քննարկման հիմնական թեմաներից է, խոսում է անդիմության քաղաքական ասելիքի բացակայության մասին, որովհետեւ կարող եք ինձ բացատրել, Հայաստան բարի մեջ որևէ խնդիր կա։ Հայաստանը մեր պետությունն է, չէ՞, մեր հայրենիքն է։ Հայաստան ընդ որում եւ ներկայիս հայրենիքն է եւ ընդհանրապես պատմության մեջ էլ միշտ Հայաստանը եղել է մեր հայրենիքը։ Ինչ խնդիր կա, որ առարկան կոչվի Հայաստանի պատմություն։ Արդյոք հայ ժողովրդի ամբողջ պատմությունը պատմություն չէ մի ժողովրդի մասին, որը անընդհատ փորձում է ստեղծել պետականություն, անկախանալ եւ պահել իր անկախությունը, այսինքն ստեղծել պետություն եւ պահել այդ պետությունը։ Ինչ վերաբերում է Մասիս Սարին, մի աբսուրդ ուղակի բան եմ էլի ուզում նշեմ, ես վերջերս տեսա, եթե չեմ սխալվում, վարչապետը ինչ որ սոցիալական կայքում, վարչապետի, այսինքն սոցիալական կայքում Արագացի նկարն էր դրվել եւ գրվել էր Հայաստանի Հանրապետության ամնաբարձր կետ, Արագաց լեռ եւ բարձությունը։ Եվ ենթադրաբար ընդդիմադիր հայացներ ունեցող քաղաքացիներ ասում էին, ոչ, ինչպես կարող եք այդպիսի բան ասել, բայց շուրջան դա փաստա, չէ՞։ Հիմա փաստա, Հայաստանի Հանրապետության ամենաբարձր կետը Արագաց լեռն է։ Դա չի նշանակում, որ Արարատ լեռը մեզ համար սիմվոլիզմ չունի, ընդ որում սիմվոլիզմ ունի եւ կրոնական տեսանկյունից եւ ավանդական տեսանկյունից։ Դուք պնդում եք, որ նման օրակարգ չկա։ Ինչ օրակարգ։ Հիմնը փոխելու, օրինակ, քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը եւ խմբակցությունը եւ կառավարությունը մինչ այս պահը չունեն որևէ որոշում։ Ես եմ շնորհակալ։ Նախագահ Վահագն Խաչատուրյանը հրամանագիր է ստորագրել Մեքսիկայում, Կոստարիկայում, Պանամայում, Նիկարագուայում, Գվատեմալայում, Էլ Սալվադորում եւ Բելիզում Հայաստանի դեսպան Արմելա Շաքարյանին հետ կանչելու մասին։
Հունվարի 30-ին տեղի ունեցել քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության նիստ, որը վարել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը, քննարկվել են համայնքների ավականիներում քաղաքացիական պայմանագիր կուսակցության խմբակցությունների գործունեության հարցեր։ Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչը դատապարտել է Երևանում պաշարված Լենինգրադի երեխաների հուշարձանի պղծումը։ Զախարովայի խոսքով այս տեսակի արարքներին նպաստում է հանրապետական արշավը, որը սկսվել է ընդդեմ հանրապետությունում Ռուսաստանի և Հարավային Կովկասում նրա դերի վարկաբեկման։ Տնտեսությունը դիվերսիֆիկացնելու իշխանությունների հայտարարությունների ֆոնին ամենահեղինակավոր վարկանիշային կազմակերպություններից մեկը Fitch-ը առաջիկայում էական փոփոխություններ չի կանխատեսում։ Հայաստանը մեծ կախվածություն ունի Ռուսաստանից, չնայած Երևանի և Մոսկվայի միջև քաղաքական լարվածությանը փոխադարձ արևտուրը նորանոր ռեկորդներ է գրանցում։ 2023-ի առաջին 10 ամիսներին երկրների առևտրաշրջանառությունն անցել է $5 միլիարդ սահմանը։ Fitch-ը Ռուսաստանից այս չափ մեծ տնտեսական կախվածությունը Հայաստանի համար աշխարհակաղակական ռիսկ է համարում։ Քնչական կոմիտեի տնտեսական հանցագործությունների և մակսանենգությունների քննության գլխավոր վարչությունում անցած տարի նախաձեռնվել է 968 քրեական վարույթ, նախորդ տարվա նույն ժամանակահատվածի 592-ի դիմաց։ 86 քրեական վարույթով նախաքննությունն ավարտվել և մեղադրական եզրակացությամբ ուղարկվել է դատարան, պետական բյուջեը վերականգնվել 27 միլիարդ դրամ։ Տնտեսական բնույթի հանցագործությունների և մակսանենգության վերաբերյալ վարույթներով քրեական հետապնդում է հարուցվել 240 անձի վերաբերյալ։ Հակակոռուպցիոն դատարանում այսօր կայանալու է նախկին պատգամավոր ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանի փեսը Արթուր Գևորգյանի ապօրինի գույքի բռնագանձման հայցով նիստը։ Գլխավոր դատախազությունը Գևորգյանից և նրա հետ փոխկապակցված անձանցից հոգուտ պետության 1 միլիարդ 390 միլիոն դրամ բռնագանձելու պահանջ է ներկայացրել։ Դատարանում քննելու են նաև Երևանի մետրոպոլիտենի նախկին տնօրեն Փայլակ Յայլոյանի ունեցվածքի հարցը։ Դատախազությունը պահանջում է բռնագանձել Երևանի տարբեր հասցեներում գտնվող 7 բնակարանները, Արինջում գտնվող գույքը ընդհանուր 702 միլիոն դրամ արժեքով, 535 միլիոն դրամի այլ գույքեր, 3 ավտոմեքենա, մասնակցություն 2 ընկերություններում 272 միլիոն դրամ։ Հայաստանյան բանկերում և փոխանակման կետերում ԱՄՆ դոլարի փոխարժեքը աննշան նվազել է։ 1 դոլարը գնում են առավելագույնը 403, վաճառում 409 դրամով, 1 եվրոյի արկը 435, վաճառքը 448 դրամ է։ Ռուսական 1 ռուբլին գնում են 4 դրամ 51 լումայով, վաճառում 4 դրամ 78 լումայով։ Իրանի հոգևոր առաջնորդի խորհրդական արտաքին հարաբերությունների ռազմավարական խորհրդի նախագահ Քամալ Խարազին Երևանում հանդիպել է փորձագետների հետ, նշել, թե Իրանը աջակցում է տարածաշրջանի բոլոր երկրների անկախության, ինքնիշխանության և տարածքային ամբողջականությանը, և որևէ կերպ ընդունելի չի համարում աշխարհագրական սահմանների փոփոխությունը։ Խարազին ընդգծել է, որ Իրանը որպես հյուսիս-հարավ-արևելք արևմուտք տարածքի երթուղիները կապող հանգույց պատրաստ է իր տնտեսական ու գիտական հնարավորությունները ծառայեցնել տարածաշրջանի զարգացմանը։ Իրանի և Ադրբեջանի մասնագետները պայմանավորվել են առաջիկա մեկ ամսում Արաքսգետում հիդրոմետրիկ կայանների տեղադրման վայրի որոշման ժամանակացույցի պատրաստման մասին։ Իրանական լրատվամիջոցների փոխանցմամբ Արաքսգետի վրա հիդրոմետ կայանների կառուցումը արդյունավետ դեր կխաղա Արաքսգետի ջրային ռեսուրսների և սպառման պլանավորման գործում։ Արցախի մշակութային ժառանգության պաշտպանության պետական խորհուրդը հայտնել է, թե Ադրբեջանը շարունակում է հետևողականորեն ոչնչացնել Արցախի հայկական ժառանգությունը, հիմա էլ Լաչինի Սուրբ Հարություն եկեղեցին են վերածում մսկիթի։ Այժմ եկեղեցին շրջափակված է քողարկիչներով, իսկ տարածքում կատարվում են շինարարական աշխատանքներ, մինչև այդ ադրբեջանական կողմը հրապարակել էր ապագա մսկիթի նախագիծը։ ԵԽԽՎ-ում Գերմանիայի սոցիալ-դեմոկրատական կուսակցությունից պատգամավոր Ֆրանկ Շվաբեն X-ի իր էջում անդրադարձել է Ադրբեջանում կայանալիք արտահերթ նախագահական ընտրություններին և դիտորդներին։ Ադրբեջանում 512 միջազգային դիտորդների մեծ մասն ընտրությունների կեղծ դիտորդներ են։ Պատվիրել և վճարել է երկրի նախագահը։ Մինչև այժմ Եվրախորհրդի 30 դիտորդների երկիր չեն թողել։ Այդ ֆարսին ԵԱՀԿ-ն չպետք է մասնակցի, գրել է նա։
Transparency International միջազգային կազմակերպությունը հրապարակել է 2023 թվականի երկրների կոռուպցիայի մակարդակի ինդեքսը։ Տարածաշրջանում ամենակոռումպացված երկիրն Ադրբեջանն է։ Ինչպես նախորդ, այս տարի ևս Ադրբեջանը 154-րդ հորիզոնականում է 180 երկրների շարքում։ Նշենք, որ Հայաստանն այս ինդեքսում զբաղեցնում է 62-րդ հորիզոնականը, Վրաստանը 53 միավորով 49-րդն է, Իրանը 149-րդ տեղում է, Թուրքիան 115, իսկ Ռուսաստանը 141. Հունաստանի վարչապետ Կիրիակոս Միցոտակիսը մտադիր է մայիսին այցելել Անկարա, անցյալ տարվա դեկտեմբերին Թուրքիայի նախագահի աթեն կատարած այցինի պատասխան։ Նրա խոսքով թուրք-հունական հարաբերություններում հաջողվել է լավ մթնոլորտ ստեղծել։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն հայտարարել է, որ Իսրայելը չի ազատի հազարավոր ահաբեկիչների և ձգտում է տոտալ հաղթանակի։ Փոխպետքարտուղար Վիկտորիա Նուլանդն Անկարայում հայտարարել է, Միացյալ Նահանգները պատրաստ է Թուրքիային վերադարձնել 5-րդ սերնդի ամերիկյան F-35 կործանիչների արտադրության ծրագրին, եթե հաջողվի լուծել Անկարայի կողմից ձեռքբերված ռուսական S-400 զենիթահերթիրային համակարգերի հարցը։ Թուրքիան F-35-ի ծրագրից հեռացվել էր 2019 թվականին ռուսական համակարգեր ձեռքբերելուց հետո։ Կանադայի կառավարությունը վերացրել է պաշտպանական արդյունաբերության ընկերությունների նկատմամբ Թուրքիային զենքի մատակարարման սահմանափակումները, դրանք կիրառվել էին 2020 թվականին կանադական տեխնոլոգիաները Լեռնային Ղարաբաղում 44-օրյա պատերազմում թուրքական անօթաչու թռչող սարքերում օգտագործելու պատճառով։ Էմբարգոն չեղարկելու որոշումն ընդունվել է, երբ Թուրքիան հավանություն է տվել ՆԱՏՕ-ին Շվեդիայի անդամակցությանը։ Եվրոպական դիվանագիտության ղեկավար Ժոզեփ Բորելը հայտարարել է, թե Ռուսաստանի հետ այսօր հաշվելու փորձերը նույնքան սխալ են, որքան 2022 թվականի ներխուժման սկզբում։ Չպետք է թույլ տանք, որ նրանք ձևավորեն մեր քաղաքականությունը, Ուկրաինայի նկատմամբ նշել է Բորելը։ Financial Times-ի տեղեկություններով Վլադիմիր Զելենսկին հանդիպել է Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր հրամանատար Վալերի Զալուժնիի հետ և առաջարկել պաշտոնը լքելուց հետո դառնալ Ուկրաինայի իշխանությունների խորհրդականը պաշտպանության գծով։ Գեներալը հրաժարվել է առաջարկից։ Եվ վերջում մարզական լուր, Հայաստանի մարմնամարզության հավաքականը մեկնել է Թբիլիսի ուսումնամարզական հավաքի։ Փետրվարի 13-ին հավաքականը Թբիլիսից կմեկնի Կահիրե մասնակցելու մարմնամարզության աշխարհի գավաթի խաղարկության առաջին փուլին։ Եվ Հայաստանի բասկետբոլի ազգային հավաքականի գլխավոր մարզիչ Ռեքս Կալամյանը կաշխատի NBA-ում հանդես եկող Միլուոկի Բաքս ակումբում, կլինի ակումբի գլխավոր մարզիչ Դոկ Ռիվերսի օգնականը։ Կալամյանի գլխավորությամբ Հայաստանի բասկետբոլի հավաքականը կմասնակցի աշխարհի 2027 թվականի առաջնության նախընտրական առաջին փուլին։ Եվ մի մոռացեք բաժանորդագրվել առաջին լրատվականի YouTube-յան և Facebook-յան ալիքներին, դարձեք մեր 100 հազարավոր բաժանորդներից։ Անաչառ տեղեկատվություն ստանալու համար կիսվեք մեր հաղորդումներով և լուրերի թողարկումներով։ Դուք դիտում եք լուրերը, տաղավարում Արթուր Աղաբեկյանն էր, հետևեք մեզ առայժմ։